Բարի ձեզ հարգելի հետևորդներ։ Այսօր մեր թեման ծվարանի կիստանը։ Ծվարանի կիստան լայնորեն հանդիպող խնդիր է։ Այն հանդիպում է կանոնավոր դաշտանային ցիկլ ունեցող կանանց 30 և անկանոն դաշտանային ցիկլ ունեցող կանանց 50%-ի շրջանակում։ Եթե ախտորոշվել է կիստա, ապա ինչպես նշեցինք, բուժում գոյություն ունի, այն կամ դեղորայքային է, կամ վիրաբուժական։ Մի մատնվեք խուճապի, քանի որ նույնիսկ վիրաբուժական միջամտությունից հետո հնարավոր է ունենալ առողջ ուղղություն։ Առողջ եղեք։